Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր մի շատ առնվազն իմ համար շատ կարևոր հարցի եմ ուզում անդրադառնալ։ Ուզում եմ անդրադառնալ այն ամեն ինչին, ինչ կատարվում է մեր շուրջ ու ինչը երևի թե այս ամբողջ իրողության մեջ ամենակարևոր կետն է։ Ամեն անգամ, երբ ես ինչ-որ բան եմ ասում, ինչ-որ քաղաքականության հետ կապված հարց եմ բարձրացնում, միշտ հանրությունը, ավելի շուտ հանրությունը չէ, պրո-նիկոլական, պրո-քոչանական, պրո-սերժական, պրո-լևոնական այս կաստան ասում է, բա ով ըլնի։ Սիրելի հայրենակիցներ, այդ բա ով ըլնի հարցը ունի շատ տրամաբանական պատասխան։ Բա ով չէ, բա ովքեր լինեն նախ եւ առաջ, մենք միշտ մի հատ կատեգորիկ մեծ սխալից ենք սկսում ամեն ինչը, անհատից։ 32 տարի այդ ձեր ասած բա ով ըլնիները հերթական փոփոխությունների հետևանքով եղել է այն ինչ որ մենք ունենք։ Ընդհանրապես իշխանությունը բաժանվում է 3 հիմնական հատվածների՝ գործադիր, օրենսդիր եւ դատական։ Հայաստանի Հանրապետությունը պետք է ձևավորի իշխանություն, որտեղ օրենսդիրը ոնց որ նախատեսված է, պետքա լինի կարևորագույն տեղում։ Օրենսդիրը պետքա որոշի ռազմավարությունը։ Այսինքն, երբ ժողովուրդը ինչ-որ մի հատ քաղաքական միավորի քվե է տալիս, այդ քաղաքական միավորները ձևավորում են մի 100 հոգանոց, sense ֆիկտիվ է, 131 է, բայց ես կոնկրետ ֆիկտիվ ասում եմ այս պահին է, տենց, որովհետև այս սահմանադրությունը դեգեներատ սահմանադրություն է, եւ այդ դեգեներատ սահմանադրությունը տենց քվոտաներով է նախատեսում եւ այլն։ Պետքա այդ մարդիկ, ովքեր լիազորված են հանձը ժողովրդի կողմից, գան եւ ձևավորեն իշխանություն, նշանակեն վարչապետ, ապա այս մարմինը երկրի գլխավոր մարմինն է, որտեղից բխում է Հայաստանի ռազմավարությունը։ Մենք սովորենք, որ պիտի գա ինչ-որ Նիկոլ, բերի ինչ-որ զբրոդ, ու այդ ինչ-որ զբրոդին ոնց ասի կնոկեն սխմի։ Գա մի հատ Սերժ, ընտրությունները կեղծի, բերի մի հատ իրա նախատեսած, ասենք, զբրոդ։ Ժողովուրդ ջան, սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, մի շատ կարևոր բան եմ ուզում այսօր բարձրացնենք։ Սերժ Սարգսյանի ժամանակ դուք ասում եք բալավ ով ըլնի, Նիկոլի վաղտ ասում եք բալավ ով ըլնի, չեք հասկացել, որ այդ իշխանությունը իր յուրաքանչյուր իշխանություն, որը գոյություն ունի, իր համապատասխան մեխանիզմներով ընենց անելու, որ այդ բալավ ով ըլնի հարցի պատասխանը չունենաք։ Ու երբ որ ամեն անգամ ինձ ասում եք հալը բալավ ով ըլնի, ես չպետք է այդ հարցի պատասխանը ձեզ տամ։ Ամեն մեկը դուք ձեզ այդ հարցի պատասխանը պիտի տաք։ Ես չեմ ամբողջ ժողովուրդը, որ ես որոշեմ այս ինչ մարդը պետք է լինի։ Պետք է լինեն մարդիկ, ովքեր պետք է գան առաջարկեն իրաց տեսլականները, ովքեր պետքա որոշվեն լինի թե չէ։ Պետքա լինի ժողովուրդ, որը այդ տարբեր այլակարծություններից մեկը թերքամեդ է Նիկոլի նման, մեկը Քոչյանի նման թալանամեդ է, մեկը Սերժի նման պլանամեդ է, որ պլանավորում է այս ամեն ինչը, մեկն է Լևոնի նման արտաքին քաղաքականություն հարամ անող է, օկուպացված տարածքներ արտահայտություն բերող է եւ այլն եւ այլն։ Այն մյուսը, այն մարդն է, ով ասում է, որ մենք պետքա ձևավորենք ազգային մտածելակերպ եւ այլն եւ այլն եւ այլն։ Դուք եք որոշողը, ես չեմ առաջարկողը։ Երբ որ գա ինչ որ մի հատ պահ, որ ես տեսնեմ ինչ որ մեկը կգնամ այդ մեկի կողքը կկայնեմ, ձեռը կբարձրացնեմ, կամ կգա մի հատ խումբ, որը միասին ձեռքերը կբարձրացնի, կասի մենք էս ենք առաջարկում։ Այսինքն հերիքը անհատացնեք քաղաքականությունը։ Պետքա գաղափարացնել քաղաքականությունը։ Հա գիտեմ, այս պայն հեսա մեկը գրի գաղափարացնել բառ չկա, գիտեմ որ չկա, հնարում եմ այդ բառը, որ ինչ որ ավելի տեսանելի ու պատկերավոր լինի, որ ինչ որ մեկին ավելի լավ հասանելի լինի այդ միտքը։ Սիրելի հայրենակիցներ, արեք հասկանանք մենք ինչ ենք ուզում։ Բերենք ստեղծենք մեկին, ով կանի այդ մեր ուզածը։ Ոչ թե ասենք դե ով գա որ մեզ ասի մենք ինչ անենք։ Հա ով։ Հուլուս կեսարը թողա ինչ ուզում է անի, ինքը լավ լիդեր է, չէ։ Օրինակ, հետո տենց ասելու չի, սիրելի հայրենակիցներ, տալիս եմ գլխավոր հարցի գլխավոր պատասխանը, ով գա, ով
կգա, պետք է գա անի այն, ինչ որ նախապես ասել է, ոչ թե կռվի ժամանակ պարզվի, որ ինքը թերքամետ էր։ Հասկանում եք, որ կուսակցությունը ԿՊ-ն լիբերալ ըլնելով պետք է ասի ես լիբերալ եմ։ Որ այն մյուսը, կամ օրինակ ինձ շատ հաճախ ասում եք, ինչու չեք միանում ազգային բևեռին, ինչու չեք միանում նրան։ Եթե ուզենայի, չի սպասի, որ ինչ-որ մեկը գայր ինձ ասեր, միանայի, կգնայի, կմիանայի։ Խիչ եմ միանում, պարզ, որովհետև կարդացել եմ այդ կուսակցությունը, ինչ ասում, այդ կուսակցությունը այս պահին ասում է ռսների 102-րդ ռազմաբազան հանենք, ամերիկացիք եւ այլն։ Ես կարծում եմ, որ դա պրոգրեսիվ քաղաքականություն չի, բայց իրավունք չունեմ չհարգեմ մյուսի կարծիքը դրա համար ոչ մեկին բան չեմ ասում, մինչեւ փաստացի չտեսնեմ։ Կամ գալի ասում եք, դու ամեն ինչ ասում ես, ոչ, ես ամեն ինչ ասում եմ կոնկրետ հաշվարկի հիման վրա, կոնկրետ վերլուծության վրա։ Երբ որ ինչ որ մեկը մտածում է միայն էմոցիոնալ, ես պարտավոր չեմ այդ մարդու, ինչա ինքը էմոցիոնալ է մտածում, իր տեղը ես էլ դուրս գամ, որ էմոցիոնալ եմ մտածել։ Ոչ, ես մտածում եմ պրոդուկտիվ, ռեալ։ Ես ասում եմ 32 տարի երրորդ հանրապետությունը ստեղծել են մեր դեմ ու աշխատացրել են մեր դեմ հայ ազգի, ես դրա փաստացի ապացույցը ունեմ ու շուտով սկսելու եմ վիդեոշարք, որտեղ հերթով փոխկապակցված հոկտեմբերի 27 անկախության հռչակագիր այսենց վերլուծելով գամ ու հասնենք այն կետին, թե իրականում ով ենք մենք, ինչու մենք դառանք առաջին հանրապետության կամ սովետական միության իրավահաջորդը երրորդ հանրապետությունը։ Ոչ, մենք կարող էինք վերցնել մինչև 15 թվականը կամ մինչև այլ մի հատ տարածքային ամբողջականություն, ասենք մենք այս թագավորության օրինակ իրավահաջորդն ենք, որովհետև յուրաքանչյուր պետություն ձևավորվել է ինչ-որ միապետության հիման վրա, օրինակ Ֆրանսիան միապետություն էր, հետո բերեց ժողովրդավարությունը, բայց հողային այդ ամեն ինչը ֆոնը ժառանգեց իրանց նախիներից։ Այս սա պրոդուկտիվ մտածելակերպ է, ոնց է լինում, ինչ է լինում, խի է լինում։ Հայտնում եք կարծիքներ, ռուսը ոնց ասի, տես պետք է ասենք։ Դե ուրեմն դուք ստրուկ եք, ձեր ցավը տանեմ, կներեք, չեմ ուզում ոչ մեկիդ վիրավորեմ, բայց այն մարդը, որ իրա կողքի գեր տերությանը ասում է, իրանք ոնց ասեն, մեկը մենք տենց անելու ենք, դա ստրկա միտ պատկերացնում է։ Գարեգին Նժդեհը կռվել է դրա դեմ, դրոն կռվել է դրա դեմ, բոլոր հայ մեծերը կռվել են դրա դեմ, ազատության համար։ Այսինքն, եթե ձեր ազատությունը ֆորմալ բնույթ է կրում, իմ ազատությունը փաստացի ժառանգված ազատություն է, որ ես ժառանգել եմ 90-ականների հերոսամարտերի, Գարեգին Նժդեհի հերոսամարտերի ու մնացածի վրա։ Այս ազատությունը իմ սեփականությունն է, իմ պետությունն է, իմ կյանքն է։ Այսինքն, ես պատրաստ եմ շարունակել այդ հերոսամարտը ու պայքարել այդ ազատության համար։ Եթե բերում եք գաղափար, բերեք այդ գաղափարի հիմնավորումները։ Ասում ես, մտնում ես, ասում ես Նիկոլը սենց բան է ասել, մեկը տակը մտնում է, մի հատ աբսուրդ է գրում է ծախված, հակափաստարկ բեր, ծախվածը քո ընտանիքն է, ջիգյար, ցավը տանեմ։ Եթե դու կարծում ես, որ ես ծախված եմ, այդ նշանակում է, որ դու քո կարծրատիպերը ինտեգրում ես իմ վրա։ Երբեմն ուրա ձեր Նիկոլ Փաշինյանը, ձեր Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը պատրաստ են բոլորի հետ նստել դեբատների սեղանի շուրջ եւ ապացուցել իրենց դավաճանական քաղաքականությունը։ Ում ուզում եք, ում գիտեք, որը տենց գոնե դեմագոգից մի փոքր սես տարբերվում է։ Իր այդ պատրաստ եմ նստեմ դեբատի արդյունքում ապացուցեմ, որ ինքը դեգեներատ է, որ ինքը աբսուրդ է ու իր վարած կառավարությունը աբսուրդիզմ է եղել։ Սրանից հետո նաև հիմնավորեմ այս ասածս։ Հիմնավորեմ այնքանով, որտեղ գոյություն ունի պարզ քաղաքական վերլուծություն, հասկացողություն, արեք քաղաքական վերլուծություն։ Եթե դուք չեք կարեցել անել քաղաքական վերլուծություն եւ առաջնորդվում եք զուտ էմոցիոնալ ֆոների վրա, այդտեղ իմ մեղավորությունը 0 է։ Որովհետև ես մեղավոր չեմ, որ ձեզ 32 տարի կրթվելու իրավունքից զրկել են։ Ես մեղավոր չեմ, որ ձեզ 32 տարի խաբել են։ Ես մեղավոր չեմ, որ Նիկոլ Փաշինյանը եւ 17 կուսակցությունները ստրատեգիկ ռազմավարություն են մտածել, ոնց եւս մեկ անգամ տապալել Հայաստանը։ Ես մեղավոր կլինեմ միայն այն դեպքում, երբ որ այդ ճշմարտությունը տեսնելով չպայքարեմ այդ երևույթի դեմ։
Ես մեղավոր կլինեմ այն դեպքում, եթե ես տեսնեմ, որ իմ ազգին դավաճանում են ու չբարձրաձայնեմ դավաճանությունը։ Արեք հասկանանք յուրաքանչյուրի մեղավորության հնարավոր հավանականությունը։ Ես երբևիցե չեմ զբաղեցրել պետական պաշտոն, երբևիցե չեմ ունեցել ոչ մի լծակ, որ ինձ ասում եք բախի տենց արիր, ես ինչ արի, կամ մարդիկ կան, խոսալով չի լինի, կներեք քաղաքականությունը հիմնված է խոսքի էթիկետի, խոսքի գաղափարների, դրսևորումների վրա։ Ես մեղավոր չեմ, որ մարդկանց իմ ձայնը հասցնելու համար ես պիտի Facebook-ում ստատուս գրեմ, կամ ես պիտի օրինակ լայվ մտնեմ ու ինչ-որ բան ասեմ։ Կներեք, սա է իրականությունը, մենք ապրում ենք 21-րդ դարում, որտեղ մարդուն ինչ-որ բան ասելու համար պետքա խոսաս, պետքա գրես կամ։ Ես ձեր համար լուրջ քաղաքական գործիչ են մարդնա, որ այդում ասես $1 միլիոն թույն կուսակցությունում նստում է ու սկսում է թույն տենց լավ սարոշկով բան ասել։ Եթե ձեր համար սարոշկեն է կարևոր, կներեք, ես սարոշկա չեմ ուզում հագնեմ։ Այս պահին առնվազն ես փողոցային պայքարի չեմ ուզում գնալ, որովհետև դա չեմ կարծում ճիշտ է, որովհետև կա հավանական տարբերակ դառնալ 17-ից 1-ը։ Ես չեմ դառնա 17-ից 1-ը, որովհետև իմ ինքնասիրությունը իմ կյանքից թանկ է։ Ու յուրաքանչյուր նորմալ հայի համար իր կյանքից թանկ գոյություն ունի ընտանիք, ծնող, ազգ, ինքնասիրություն, դրանք փոխկապակցված մեծություններ են։ Այ հիմա երբ որ գալիս եք ու սկսում եք սենց դեմագոգ բաներ գրել, դա նորմալ չի։ Ես պայքարում եմ այս ապաքաղաքական վիճակի դեմ, որ ստեղծել են Հայաստանում։ Ես պայքարում եմ այս երևույթների դեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն դրել են ընտրության առաջ վատի ու ավելի վատի միջև, կամ Նիկոլը կամ նախկինները։ Խի Նիկոլից ու նախկիններից բացի այս երկրում խելացի մարդկանց կոնսոլիդացիա հնարավոր չի։ Ինչու եք դուք այդքան վատ մտածում ձեր ազգի մասին։ Կներեք, եթե դուք անգրագետ եք ինչ-որ մեկըդ, նիկոլականներ, սերժականներ, քոչարյանականներ, ես անձանց չեմ ասում, ես համակիրներին չեմ ասում, ես կոնկրետ այդ գաղափարները ներդնողների մասին եմ խոսում։ Մենք ժողովուրդս անգրագետ չենք եւ կարող ենք կոնսոլիդացվել գաղափարի շուրջ եւ պայքարել գաղափարների համար։ Մեզ պետք չի որ կառավարությունից պարգևավճարներ թալանելու համար պայքարենք։ Այո, ես վստահ եմ, որ այս ազգում կան շատ խելացի նվիրյալներ, ովքեր իրանց ազգի համար կանեն։ Պետք չի բյուջեից միլիարդներ թալանել Սևանը լցնելու կամ գույք պարտքի դիմացով պետությունը թույլատնելու։ Պետք չի պետական բանակի տանկերը առնելու տեղը գնալ վիլլաներ առնելը։ Այդ չի քաղաքական գործիչը։ Սիրելի հայրենակիցներ, քաղաքական գործիչները այն նվիրյալները պետք է լինեն, ովքեր նպատակ ունեն ազգի համար անեն լավը, ունեն գաղափարախոսություն, որը համակրում է ազգի մեծ մասը։ Սա է ճշմարտությունը։ Գնացեք, ասենք, եթե ձեր համար միապետության սկզբունքը կյանքի իմաստ է, ապրեք միապետության մեջ։ Ունեք ուզումպատր, հետո ունեք դիկտատոր։ Ուզումպատրը անօրինական կամ այլ կերպերով իշխանությունը զավթած մարդն է, օրինակ Սերժ Սարգսյանը, նա ուզումպացրել էր իշխանությունը, քանի որ նա դիկտատորի հատկանիշներով կառավարում էր, բայց ժողովուրդը ինքը այդ լիազորությունը չուներ։ Այ միապետը դիկտատորն է։ Նիկոլ Փաշինյանը դիկտատորական հասարակություն է սարքել։ Սարքել է ազգային ժողով, որը ընդհանրապես կապ չունի քաղաքականության հետ, պաշտոնյաներ, որոնք ընդհանրապես կապ չունեն քաղաքականության հետ, ինքը ինչ ասում է անում են, կամ իրան ինչ ասում է, ինքը նրանց ասում է, իրանք իրար հետ անում են։ Սա կոչվում է դիկտատուրա։ Ես մեղավոր չեմ, որ այս տարական հասկացողությունները այսօր քաղաքականության մեջ չկան, որ այսօր քաղաքացիական պայմանագիրը գալի չի ասում, որ ինքը լիբերալ է, կամ լուսավոր Հայաստանը պաշտոնապես չի հայտարարում, որ ինքը լիբերալ կուսակցություն է։ Գոյություն ունեն քաղաքական կուրսեր, լիբերալիզմներ, հանրապետական, սոցիալ-դեմոկրատ, դեմոկրատիզմ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս սա քաղաքականություն է։ Այսօր պետք է քաղաքական ուժը առաջինը ասի ինքը ով է, որ մարդուն հարցնում ես, ով ես դու, պատասխանում է իր անունը, որտեղ աշխատում, ինչ անում։ Այդ նույն կերպ կուսակցությունը պետք է ներկայացնի, թե ինքը ինչ քաղաքական գաղափարախոսություն է կրում։
ու դրա վրա արտաքին քաղաքականությունը պետք է լինի կոնստանտ մի 30-40 տարվա համար անգլիական բանավեճի ինստիտուտի նման պետք է ուժերը նստեն ոչ թե ամեն մեկը իր էշը քշի այլ պետք է ձևավորվի ազգային գաղափարախոսություն ինչի ենք մենք ձգտում ու մնացածը ասեն թե որ ճանապարհով ավելի շուտ կարելի է հասնել դրան որ դա լինի ազգի համար 90%-ը դա անկախության հռչակագիրներ օրինակ որտեղ պետք է հստակեցվեր Երրորդ հանրապետությունը առաջին իսկ օրվանից դավաճանների համակարգ է եղել։ Մենք ունեցել ենք ֆիդայիններ, ովքեր տվել են մեզ պետություն, բայց այդ պետությունը քաղաքական դեմագոգիայի միջոցով մեզանից խլել են հոկտեմբերի 27-ին մեր նվիրյալներին սպանել են։ Սպանել են հենց այս նույն Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Նիկոլ Փաշինյան այս ստրուկտուրայի այդ ինչ որ փուլային հատվածում։ Հասկանում եք, սա իրականությունն է։ Ռոբերտ Քոչարյանը մեր, ասենք, իրական հերոսներին, ովքեր կռվից հետ են եկել, իրանց դարձրեց ամենավատ խավը Հայաստանի, նորից թուլացնելով պետությունը։ Նիկոլ Փաշինյանը եկավ այլասերվածություն տարածեց, հնարավորինս էլի թուլացնելով պետությունը։ Լևոն Տեր-Պետրոսյանը մցրեց օկուպացված տարածքներ իբրև թե մենք էինք օկուպացրել պատմական լիքը բաների հետո էլ ասում են դե միջազգային հանրությունը բայց եթե 30 տարի դուք ասել եք որ օկուպացրել եք այդ հողերը էլ ինչ միջազգային հանրության մասին է խոսքը գնում արեք անկեղծ լինենք ինքներս մեր հետ ու պարտադիր չի որ մարդը քֆուր տա եթերով որ այդ եթերը լավը լինի կարելի է խոսել ճշմարտության մասին առանց այդ ամեն ինչի ես իմ տեսակով կներեք ունակ չեմ կանանց առաջ վիրավորանքներով խոսամ ով ոնց ընդունում է այդ սուբյեկտիվ իրանց որոշումներն է ես ուզում եմ լինի այս կարգավիճակը որ մենք խոսենք ճշմարտության մասին այսքան ժամանակ իմ քայլից լիքը սրիկաներ տարուկես 2 տարի իմ ասածները հերքել եմ վիրավորանքներով բայց չեն եկել պարզ բանավեճի որտեղ իրանք այդ մտավոր ունակությունը չեն ունեցել ճշմարտությունը խոսալու ու տենց իրանք հիմա այդ 17 են ստեղծել 17-ի հետ Նիկոլ ինչ-որ ասում է արեք որոշենք բայց ով ես դու արա որ 17-ի հետ որոշես ազգը 17-ին 3% քվե է տալի քեզ 15-ից 20% պետական ռեսուրսովդ ու թրքամեդներովդ կտան Բայց մնացած 80%-ը թքել են, հա? Որովհետև դուք տենց որոշել եք իրար հետ, որ մենք թքել ենք, պետք է ձեր երկուսի մեջ ընտրենք, փախակ, բոլորը փախակ։ Ինչ, ձեզ պետք է պարտադիր հեղափոխությամբ սպառնան, ձեզ պետք է պարտադիր սպառնան, որ դուք ինչ որ սկսեք տրամաբանել։ Այսօր դուք դիվանագիտությունից եք խոսում, մարդկանց Բայդենը եկավ հեսա լավ անելու, Բայդենը, ոնց որ Ամերիկայի մնացած բոլոր նախագաները, ունեն նպատակ Ամերիկային լավացնեն, չունեն նպատակ Հայաստանի համար ոչ մի բան անեն, են որ ցեղասպանության բառն էլ տենց անդադ հոլովում են ընտրությունների ժամանակ, հոլովում են պարզ տրամաբանության համար, 1.5 միլիոն հայ համայնքի քվեները տանելու համար, ինչ Բայդեն Կամ Պուտինը ոնց ասի տենց է կանեք, դե տենց է գնացեք Պուտինի մոտ ապրեք, ինչ Պուտինը չպետք է ասի ես ոնց անեմ, հասկանում եք, սա կոչվում է իրականություն, սա կոչվում է պետություն, եթե դուք ես պետությանը դեմ եք, ուրեմն միել ընտրություններին գնացեք, որտեղ դուք ես պետության մաս չեք, եթե չեք կրում պետական գաղափարախոսությունը, չեք ընդունում ազգային հասկացողությունը, որ մենք պետք է ազգ լինենք, ձեր համար ազգ բառը դա ծայրահեղականություն է Ոչ թե իրականություն, այդտեղ ես մեղք չունեմ, այդտեղ մեղք ունեն ձեզ դաստիարակողները Ես մեղավոր չեմ, որ դուք լավ կռվի մասին խոսում եք, բայց կռվին մոտիկ չեք գալիս Ես մեղավոր չեմ, որ դուք բոլորը շատ լավ ռազմագետներ եք, բայց ավտոմատ կրակել չգիտեք Ես այդտեղ մեղավորություն չունեմ, ինձ հանեք այդ ձեր հավասարումներից Արեք գանք իրականություն Նիկոլը 17-ի հետ մեր ճակատագիրը պետք է չորոշի ոչ էլ ինքը պետք է որոշի Կապիտուլյացիայի պայմանագիրը ստորագրել որոշ դեգեներատները հելնում են ասում են բա խիս չի որ դեբիլ որ դու մենակ Գերմանիայի կապիտուլյացիան ես տեսել դա չի նշանակում որ մենք մեղավոր ենք այդտեղ որ դու չգիտես ինչա կապիտուլյացիան ու կապիտուլյացիոն տարերը չգիտես որն է Դուք չգիտեք ինչա լուստրացիան, բայց անդադ լուստրացիա չէր կարա Նիկոլ, որ KGB-ի այ դավաճանությունը գիտեք երբ սկսեց 2018 թվականի
Արդեն աշնան է, երբ KGB-ի արխիվները մի-միամիտ վառվեցին ԱԱՑ-ի, բայց դե KGB-ի էլի ավելի շատ։ Միամիտ ու երկրի ղեկավարը հելավ ամբողջ աշխարհին հայտարարեց մեր ԱԱՑ-ի, բայց եթե ԱԱՑ-ի բազաները վառվել էր, խի ոչ մեկ չդատվեց։ Այ չեմ ուզում վիրավորանքներ օգտագործեմ, չեմ ասի։ Այստեղից է կարևորը գալի։ Կամ ասում եք Նիկոլը մեր պետականությունն է, մեր պետականությունը Նիկոլը չի, ոչ է պետական սիմվոլ է Նիկոլը։ Ոչ էլ կուրք է, 3 հատ պետական սիմվոլ կա, դրոշ, օրներ, գերբ։ Դրանցից ոչ մեկ Նիկոլը չի։ Եթե ձեր համար Նիկոլն է պետականություն, ապա նորից եմ ցավում ձեր համար։ Սիրելի հայրենակիցներ, ես անդադ մտնելու եմ լայվով այսենց բաներից խոսամ։ Անընդհատ, սա իմ աշխատանքն է։ Այն որ ասում եք ինչ ես անում, այս մեկը անում եմ։ Անօթաչուների արտադրության մասին եմ մտածում, ամեն ինչ անում եմ, որ վաղը անօթաչուներ արտադրենք։ Ամեն ինչ անում եմ, որ Հայաստանում քաղաքական օրակարգ ձևավորվի։ Ձեր համար բան անելը հելնել գոռանն է փողոցում, իմ համար դա չի բան անելը։ Կամ արեք միտինգ անենք բանակը հզորանա։ Ոչ, բանակը հզորացնում են կոնկրետ ծրագրերով, ծրագրեր ներդնելով, միտինգով բանակը չի հզորանում։ Արեք անկեղծ, եթե ես հասկանամ, որ այլևս տարբերակ չկա եւ պետք է միտինգ անել, հաստատ կանեմ, ոչ մեկը ինձ մի համոզեք, ես գիտեմ դրա ձևը։ Հաստատ ոչ մեկ ինձանից լավ միտինգ անելու ձևը չիմանա։ Հասկանում եք, այստեղ շատ կարևորագույն պահ կա։ Ինչ ենք մենք անում։ Ինչ ենք մենք անում։ Ինչ։ Ամեն օր պրոստը մեկս մեկին տավարտականք, ոչ մի վերլուծություն։ Մեկը վերլուծելա Նիկոլ Փաշինյանը այդ SNG-ի քարտեզից է խոսում։ Արծվաշենի մասին մեկը Նիկոլին հարցրել եք այ նիկոլականներ ջան։ Հարցրել եք, արա Նիկոլ խիչ ես ասում։ Կամ ասում եք Նիկոլից ինչ ես ուզում, բաումից ուզեմ։ Այդ համ լեֆիկից ուզեմ, այդ համ լեֆիկին ասեմ խիա մեր արտաքին քաղաքականությունը ստես չամո վիճակում, ումից ուզեմ, ումից պահանջեմ, ասեմ էս արա, որտեվ դու դաուն սխալ ես անում։ Ասեմ։ Նախկինները Նիկոլ Փաշինյան, քեզ պետական դավաճանության համար պետք է դատեն ամեն անգամ ազգային ժողովից նախկիններին ասելով։ 2.5 տարի քեզ ժամանակ էր տրված նախկիններին դատելու, նախկինների թալանը վերադարձնելու, սխալները ուղղելու, դու 2.5 տարի նախկիններն են մեղավոր, որ կռիվը կրվանք, նախկիններն են մեղավոր, որ ասենք Հուլիոս Կեսարը ասենք չմոյա, գիժեք դուք։ Իտալացի կներեք, դուք Հռոմի իրավահաջորդն եք, չի ուզում վիրավորի զուտ։ Հասկանում եք, ստե է խնդիրը։ Խնդիրը նրանումն է, որ աբսուրդ է, մարդը, ով որ պիտի մեր տունը հաց բերի, օրինակ, գասի Վալոդը մեղավոր է, որ հաց չեմ բերել, բայց ես Վալոդից հաց չի ուզում, դու պետք է հաց բերեիր։ Եթե Վալոդը հաց չի բերել, Վալոդին գործից հանեիր կամ ասենք համապատասխան մեխանիզմ անեիր։ Հասկանում եք, ժողովուրդ ասելիքը, եթե նախկինները չլնեն, Նիկոլ Փաշինյանը խոսալու բան չի ունենա։ Հելելա անդե բան ազգային ժողովում ասում է, հեսա կոնկրետ բառ, էլի, որ տենց չփորձեք կոնտեքստային ինչ-որ բան փոխեք։ Շուշիի 90%-ը բնակեցված էր ադրբեջանցիքով եւ դուք ուզում եք ասել, որ այն հայկական է։ Նիկոլ Փաշինյան, ըտելա նախկինը մեղավոր, կամ որ գնացիր բանը գորիս, ասեցիր այս գյուղից են կողմ ադրբեջանական հողեր են, էտելեր նախկինները մեղավոր, Թուրքիայի հետ ճանապարհների գիզ բլոկադայի պայմանագիրը ստորագրելու մեջ նախկինները որ հատվածում էին մեղավոր, նախկինները մեղավոր են բանակը թալանելու, պետությունը այսօրին հասնելու, չնայած նախկին ներկա, արեք այդ բառերը հանենք մեր խոսակցական էթիկետից, որտեղ նախկին ներկա չկա, կա 32 տարի ծրագրավորած հայա ոչնչացման քաղաքականություն։ Արեք մի հնարեք թազա իրականություններ։ Արի Նիկոլ Փաշինյան, դու պրիզնատ արի, որ դու դավաճան ես, որտեղ դավաճանը կարա ասի, այս տարածքից են կողմ Ադրբեջանն է, ոչ, այդ տարածքից են կողմ օկուպացված հողեր են Ադրբեջանի կողմից, քաղաքական էթիկետ։ Ուզում եք արեք արտաքին դիվանագիտության դասեր տամ, նոր գնացեք, խոսեք մեծամտություն չի, բայց նույնիսկ այս դեպքում արդեն անտանելի է, այս իրավիճակը դուք եք ստեղծում, սիրելի հայրենակիցներ։ Երբ որ ասում եք դե կամ պետք է 17-ը գան կամ Նիկոլը 17-ին ընտրելու ես, որ ասում ես 17-ը գա։ Կամ մենք մեղավոր ենք, որ այդ 17-ին Նիկոլը հանեց շպրտեց հրապարակ, որ ժողովուրդը չհելնի իրան սատկացնի։ Որ հավախացնի, տեսեք, ես որ այդա մեզ 17-ն են գալու։ Խի ձեր ու 17-ի տարբերությունը որն է, արա։ Դու պարքեվավճարով ես թալանում, տենց քո բարեկամները սս տակից լավ ղր լափում են նախկինները կան մեկը օլիգարխիան, իր փողերը լափում է, ինչ ես փոխես երկրում։ Լավ, այդ 150 միլիոն դոլարի սամալյոտներից մեկը խի չթռավ։ Բերել էին, որ մենք
Սպիչ մեխանիզմ ունենայինք ադրբեջանցիների դեմ։ Այսինք absurd է, էլի, absurd-ը այստեղ է։ Այնքան բաներ այսպես կդնեմ հերթով, դարակներով ձեզ կսկսեմ ասելը։ Հո խոսալով չի։ Արեք ճշմարտության աչքերի մեջ պարզ նայենք։ Այս մոլորակի վրա ոչ մենակ Նիկոլն է, ոչ մենակ 17-ը ու Քոչարյանն ու Սերժը։ Մենք կրակը չենք ընկե։ Կրակը չենք ընկե, որ դուք դավաճանեք։ Ժողովուրդ, դուք կրակը չեք ընկե։ Կրակը չեք ընկե, որտեվ Նիկոլը 17 օրակարգ բերե։ Կամ ինքը որոշում է, որ 17-ի հետ պետք է սեղան նստի։ Արա 17-ի հետ դու պետք է որոշես, ոնց անես ընտրությունները։ Ընտրական օրենսգիրքեր, ընդհանրապես ռեյտինգային է ընտրակարգը, դա աննասունություն էր։ Սրանից հետո գալիս է կուսակցական ընտրական կարգ են բերում, որ մենակ կուսակցությունները պետք է լինեն ռեյտինգ են հետևով ու որոշի թակավորը, ասես դնի օրինակ դեբիլ ու այս մեր բանը դեբիլների ցանկն է, այն էլ նրանց տականքների ցանկն է, որոշեք դեբիլներս լինենք, թե տականքներս։ Ախպեր մենք մեղավոր չենք, որ դուք դեբիլների եւ տականքների քաղաքական կուրս եք ստեղծել։ Դուք պետք է պարզ հասկանաք, որ սա Հայաստանի Հանրապետությունն է եւ ըստ անկախության հռչակագրի, ըստ սահմանադրության ու հնարավոր բոլոր փաստաթղթերի Հայաստանը պատկանում է հայ ժողովրդին։ Ու նույնիսկ այդ պայմանագիրը, որ դուք ստորագրել եք, դրա իրավասություններ չունեիք։ Ասում է հողային բաժանումը, Սերժի հողային բաժանումը 10 թվի։ Ախպեր ջան, Սերժի հողային բաժանումը կտանես ձեր տունը կդնես։ Հասկանում եք, այսենց absurdizmներով, այսենց բերե, այսենց բգներից դրել են, ոնց որ այսենց ավտոմատը կամ մենք զենք չենք կարա առնենք, որտեվ սենց մենք զենք չենք կարա արտադրենք, հո դուք գիժ չեք, հարց եմ տալի։ Այս ինչ օրակարգեր եք բերե։ Մենք թուրքերի հետ պետք է բան անենք, որ 15 թվին էլ էին թուրքերի հետ բան անում, հետևանքը տեսանք, բան եղավ։ Ցեղասպանություն եղավ։ Հիմա որ նիկոլականները արդեն սկսել են ցեղասպանությունն էլ հերքեն։ Էջեր են բացել, տեջերով եսի ինչեր են գրում։ Արա դուք կարող ա ինչ-որ բան խառնել եք։ Դուք կարող ա այս Հայաստանի Հանրապետությունը խառնել եք ուրիշ ինչ-որ բանի հետ։ Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ սթափվել։ Խնդրում եմ իրականությանը պարզ աչքերով նայել։ Նայել այս երկրին որպես մեր երեխու, որտեվ ուրիշը չունենք։ Ուրիշ պետականություն չունենք, ուրիշ պետություն չունենք եւ երրորդ հանրապետությունը այնքան պայմանագրեր կնքի անօրինական հայ ժողովրդի դեմ, որ որպես սուբյեկտ ինքը այլևս իրավունք չունի գոյություն ունենա։ Կապիտուլյացիայից հետո ժամանակ է ձգում, որ տենանք ոնց ենք վարչական ռեսուրսը անելու, ոնց ենք թազա փոքր-մոքր կուսակցությունիկներ ստեղծելու, որ քվեները փախցնեն, ամոթ է, պրոստը ամոթ է։ Մենք մեղավոր չենք, որ դուք տականք եք։ Ես լավ էլ գիտեմ 17-ի հետ հիմա պայմանավորվածությունն է, հեսա կգաք ազգային ժողովի մի կտորն է դուք կփոկեք այդ բանի Նիկոլ ատողների ու նախքին ատողները, նախքիններին ատողները Նիկոլ կընտրեն, Նիկոլին ատողները նախքին կընտրեն, դե կեթանք ազգային ժողովում, էլ ես вообще ոչ մեկից չեմ կարա դատեմ, թույն է, էլի արդեն լրիվ իդեալական հողերը կտանք թուրքերի հետ սահմանը կբացենք, Հայաստան փող կմտնի մի քիչ, բանը, ներկրումները մի քիչ տեք եժանանա, Պարսկաստանը, որ ասենք այդ բանը դեբլոկադայի ժամանակ արդեն հայ-պարսկական հարաբերությունները լրիվ մի կողմ անելու, որ Թուրքիան ճանապարհ ունենալու 6 շահառու երկիր կա ու 6-ից առնվազն 4-ին ճանապարհների դիսբլոկադան ձեռ չի տալի, բացի Թուրքիայից ու Ադրբեջանից։ Մեկ էլ ինչ-որ ռուսական ինչ-որ խառը վիճակներ կա։ Սա կոչվում է արտաքին քաղաքականություն։ Դուք այդ արտաքին քաղաքականությունը լրիվ տապալել եք։ Սովետական քարտեզներ, բաներ, ասենց ինչ-որ ուծուներ եք մտածել։ Իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը թուրքերի հետ պայմանավորված դաժե ռսներին ա ուզեցել խափի։ Պրոստը վերջում պարտադրանքի լեզվով է այս ամեն ինչը եղել։ Դուք լրիվ գծած տականքներ եք։ Հիմա ինձ հարց են տալի, օրինակ քեզ ասում դավաճանական պայմանագիր։ Այդ պայմանագրի մեջ միակ բանը, որ կարա այսքան գոնե հայերի սրտով լներ, այդ գերիների հետ վերադարձնա։ Որ այդ կետը բանը Նիկոլ Փաշինյանը խինը հների վաղ չէիք ասում, որ գերի կար։ Արա, ես հների վաղ
Խի բդի ասեի գերիկա կամ չկա մի հոգի գերիեր են գնում դե հասկանում ենք պատերազմող երկիր հիմա դու գնացեք կապիտուլյացիոն պայմանագիր է ստորագրել որի մեջ նշված է քեզի չասենք ում ասենք Էթան Ալիևի դեմ պայքարենք Նիկոլ դու հիվանդ ես Պարոն Փաշինյան դուք հիվանդություն ունեք այդ հիվանդության անունը դեմագոգիան է չի կարելի նման կերպ նման բաներ անել Սա Հայաստանի Հանրապետությունն է եւ ժողովուրդը իրավունք ունի ձեզնից պահանջի։ Դա չի նշանակում, որ դուք այդում ազգային ժողովի ամբիոնից ասում եք բախի հների վաղ չէիք խոսում, ձեր բաները տես ֆեյքերը ու տես համախառն պահպանակ տես լիքը տարբեր բաներ ունեք, բան են անում, հավաքվում են իրար գլուխ, ասում են բախի հների վաղ չէիք ասում, հների վաղ հեղափոխության ժամանակ եղել ենք, էլեկտրիկ Երևանի ժամանակ եղել ենք, հների վաղ չենք ասա, բա Նիկոլ, հների վաղ քի վարչապետ չէիր, արա ոչ չենք ասա, մենք ենք հների վաղ ասե, դու եկե իշխանության ես հասե, եկե մեզ խափել ես, որ դու սենց պուտյան ես, առաջ օրվանից լրիվ հակառակն ես արել, քեզ եմ ասե, 2019 թվի սկզբից քեզ ասել եմ դու սենց ես անում, սկզբից մտածում էի դեբիլ ես չես հասկնում, հեսա մի քիչ կսովորես, փորձում էինք խորհուրդ տանք, հետո հասկացանք, որ դու դեբիլ չես, տական քեզ ուզում ես թալանես, Արաղի շիշ բերեցի կառավարությանը դեմը նույնիսկ դրեցի մինչև պատերազմը, որ վեկալես լակես, որտեվ ժողովրդի մի պաշկա սիգարետ մի շիշ արաղի վրա իր աշկ դրե, էլ ինչ ես ուզում, Այն որ նիկոլականները մտնում գրում են ինձ լիրբ, արա Ժողովուրդ ջան, ձեր վարչապետին տեսել եք, հիստերիկին ձեր տեսել եք, ես խոսում եմ, իմ խոսքի մեջ ես սիրում եմ պրագմատիկ վերլուծություն, էմոցիոնալ խոսք, ես սիրում եմ, երբ որ մարդը խոսալուց իր զգացմունքները չի թաքցնում, ինչի թաքցնեմ իմ զգացմունքները, երբ որ ես նողկում եմ Նիկոլից, ոնց չասեմ, որ ես Նիկոլից նողկում եմ, ու պատճառներով, փաստերով դա նշում եմ, բխի Այդ Նիկոլականներ ջան, խի կռվի վախտնձի չեկա, կասիք դուք մի գնա կռվիվ, տղա ջան, մեր Նիկոլը կկռվի, հիմա կռվելուց հետո մեր կարծիքը էլ հաշիվել չի։ Դուք մի տեսակ տարօրինակ եք, հասկանում եք։ Կամ մարդիկ ովքեր տենց կռվի հետ կապ չեն ունեցել, գալիս են այդում են կառավարություն, որոշում են թե ոնց պետք է այս երկրի հետո կռիվ կրի, կռվի հետ պետք է կապ ունենաս, որ տենաս հետո է մի հատ որոշես։ Ճիշտ է, ես ապուշ եմ, որ ձեր նմանների կոմենտները չեմ փակում, բայց խնդիրը գիտեք ինչումն է։ Ես չեմ պատրաստվում օրինակի մեկնաբանությունները փակեմ, ոնց որ ինձ առաջարկում եք, որ ես ուզում եմ մարդիկ իրենց կարծիքը հայտնեն, բայց կարծիքը պետք է խելամիտ լինի։ Օրինակ այսքան բաներ եմ ասել, հակափաստարկներ բերեք։ Սիրելի հայրենակիցներ, եթե ինչ որ տեղ, ինչ որ բանով իմ հետ համամիտ չեք, ապուշը դա անուշադիրն է օրինակ որ ասում եմ դու ապուշ ես, օրինակ ասում եմ դու անուշադիր ես, կարաք հայոց գրականության գրքերը, բառարանները բացեք ու հասկանաք, որ բառը ինչ է նշանակում։ Ես մեղավոր չեմ, որ դեմագոգը ձեր համար վիրավորանք է, դեմագոգը դա մարդու տեսակ է։ Ասենք խոսքի, որ ինքը անիմաստ կարա լիքը բառեր իր դեպից ասի, ոչ մի իրականություն, հայն շատ բաներ կարաք ինչ ուզում եք գրեք, կարաք լիքը վիրավորեք ինձ, դրանից ինձ իմ մոտ բան չի փոխվելու, ես մեկը մնալու եմ նույն ջիվանը, նույն մարդը, ես ինձ հարգելու եմ, բայց ձեր գրածից հետո լիքը մարդիկ լիքը բաներ են ասելու, արդյոք իմաստ կա արդյոք լինել այդքան փոքր հոգի, Կարելի է արդյոք Թուրքի հետ, օրինակ ասում եք խես Նիկոլին վիրավորում, լավ եմ անում, Նիկոլը ինձ փաստ, բանով կապիտուլյացիոն պայմանագիր է ստորագրել իմ երկրի, վիրավորել է իմ անձը, իմ ազգը։ Դրանից հետո Նիկոլը ուզում է թուրքերի հետ սահման բացի, վիրավորում է ինձ, իմ մեռած աղբերներին ու լիքը տենց բաներ։ Ինքը մեզ կարա վիրավորի երկրի թիվ 1 ամբիոնից, մենք պետք է իրան չվիրավորենք, խի։ Պատասխանեք իմ հարցին, խի ինքը մեզ պետք է վիրավորի, մենք իրան չէ, որտեվ դուք իրան սրբացնում եք, եթե Նիկոլը նույնիսկ ձեր աստվածը լիներ, սարքեիք Նիկոլին կրոն, մեկա Նիկոլին էլի էի վիրավորելու, ոնց որ Սերժի բախի Սերժին չէիք վիրավորում, օրինակ տենց որ գրում են, վիրավորել եմ, խի չես տեսել, որտեվ քո համար կապ չի ունեցել Սերժի ինչ անում, Այ, տեղից է գալի, խի, օրինակ 28 տարեկան տղա եմ, գրում եմ բա դու ուր էիր Քոչանի վաղտ, փոքր էի, դպրոց էի եթում, էդ էլ իրավունք չունեի անեի, պետք է բանը պամպերսս հանեի, գայի նստեի, ասեի ես ինչ եք անում ես երկրում, բա դուք ուր էիք, այն վաղտ, հարց եմ տալի ուր էիք,
Քիչ էիք պայքարում ազգի համար։ Ինչքան fake կա Նիկոլը լցրել է Facebook-ը ու մենք դատապարտված ենք թերքամեդության, որտեղ Նիկոլի fake-երը հետ են թելադրում օրակարգ։ Ժողովուրդ ջան, սա անընդունելի մոտեցում է, սա հակապետական մոտեցում է։ Խնդրում եմ, զարթնեք, նայեք իրականությանը, նայեք ինչ սուտ, ինչ ասես արեց կռվի ժամանակ, ինչ կապիկություն, ինչ հիստերիկություն ասես արեց։ Ես գերագույն հրամանատարն եմ, ոչ մեկի հրամանական ունակությունների վրա չկասկածի։ Հետո ես ոչ մի ռազմական որոշում չեմ կայացրել, բայց էլ դու ինչ գերագույն հրամանատար, որ չես ասե։ Գիտես ինչ կա, սենց էս ռազմավարական կետերը պետք է գրավենք ու ամեն գնով պահենք։ Բայց դու էլ ինչի իմարեիր, արա։ Մենակ բյուջեից փող ուտելու ու ասֆալտը լավ ատկատ կա, չէ։ Ասֆալտ ենք անում, ախպեր ատկատ եք անում, այդ ասֆալտի ժամանակ 800 միլիոն տարեկան արտաքին պարտք եք վերցրել, այդ 800 միլիոնի հաշվետվությունը էլ էս ազգին չեք ներկացրել, ամբողջ Հայաստանում տարեկան 200 միլիոնի ասֆալտ եք արել, հա ինչ անեմ, լավ էլ լափել եք, Նիկոլականներ, նորմալ է, լավ, Նիկոլականներ ջան, խոսքս ուղղում եմ ձեզ, դուք ուզում եք թուրքերի հետ ապրեք, ուզում եք թուրքերը սենց մեղրիով կամ Իջևանով է ուզում Նիկոլը ճամփատա ոնց որ իրա դե ինքը ավելի մոտիկ կլինի ադրբեջանցիքի հետ։ Դուք ժողովուրդ ջան, ամեն ինչը պետքա տրամաբանությունից լինի, ամեն ինչը պետքա տրամաբանվի։ Այն մարդով տենց մնում վիրավորանք ա գրում։ Ադրբեջանցիքեր են ինձ վիրավորում կոմենտներում, դուք ադրբեջանցիք մի մակարդակի վրա եք, գիտեք խի, մենակ ադրբեջանցի սպանելու համար ինձ ադրբեջանցիք են տերորիստ ասում, մեկ է դուք, որտև Նիկոլին են բան ասում, դուք լրիվ մի մակարդակի վրա եք, շնորհավորում եմ ձեզ, իրականում այս ամեն ինչին վերաբերվում եմ հենց սենց ոնց ասեցի, պատասխանեցի այն բոլոր հարցերին, որ դուք տվեցիք, խի ամոթ ինձ, եթե ոչ ձեզ, այս հարցին պատասխանեք։ Օրինակ գնացեք հայլու առաջ նայեք, որ տենց գրում եք, հա, ամոթ քեզ, հասկացեք, խի ամոթ ինձ, ոչ թե հենց քեզ, որ դու ինձ գրում ես կոմենտներում։ Տես ես պարզ իրական մարդ եմ, չեմ ամաչում իմ խոսքից Նիկոլը, նիկոլական Թուլեքը, բոլորը գիտեն ես որտեղ եմ ապրում, 17-ը, Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը, բոլորը։ Ով ունի ինձ բան ասելու, օնլայն հարթակով մի ասեք։ Արեք, ասեք Ջիվոն ջան, սենց, ես էլ ասեմ գնաք ու հասկացակ արդեն այս սա է իրականությունը սա պայքարն է մարդկանց թափ ուղեղներով բերելու որ մենակ Նիկոլը 17-ը Սերժը Քոչարյանը չեն ինչու չէ հենց դու գնա կրթվի հենց դու դառի վարչապետ դու դառի հենց վարչապետ ով որ հենց հիմա գրում է ամոթ քեզ կամ մեր Նիկոլը թագավորը դու եղի լավը ինքնազարգացի Նիկոլի կրթական մակարդակը նիժե պլինտուսա որտեվ ինքը իր խոսքերն էլ սկի չի հիշում ինքը սկի չի էլ հիշում ինքը եկել է ամբողջ ազգի ներուժի շնորհիվ բայց դարել է ամբողջ ազգի հակառակը անողը ո՞րն է իրականությունը հա սա է իրականությունը այս այն ճշմարտությունն է որը կա այս այն ճշմարտությունն է որով մենք առաջնորդվում ենք ու բացարձակ ոչ մեկը բարոյական իրավունք ինձ չունի վիրավորելու ոչ մի բարոյական իրավունք չունի որտեվ ես ոչ մեկից ոչ մի վատ բան չեմ արել իսկ ես իրավունք ունեմ Նիկոլին վիրավորելու որտեվ ես իմ առողջությունը կորցրել եմ այս հայրենիքի իմ հարազատներին 90-ականներին եմ կորցրել հանուն այս հայրենիքի իմ ընկերներին եմ կորցրել հանուն այս հայրենիքի այս կռվի ժամանակ ու հիմա ես բարոյական իրավունք ունեմ Լևոնին, Նիկոլին, Սերժին, Քոչարյանին, Վանեցյանին, պետական պաշտոնյա ու մնացածին վիրավորելու։ Սա բարոյականություն է, գոյություն ունի բարոյական կոդեքս, որի միջոցով ես էլի չեմ վիրավորում, ընդամենը որակավորում եմ տալի, ասում եմ ապուշ, ուրեմն ապուշ, ասում եմ դավաճան, ուրեմն գիտեմ խիա դավաճան, որտեվ այն ինքը ինչ արել է ունի դավաճանության տարեր Սա տրամաբանությունն է, իսկ այն դեմագոգիան, որը դուք վարում եք, առանց կառուցողական իմբիցիլը գիտեք որն է, որը չունի կառուցողական միտք, չունի տես մտածելու ունակություն, պրոստը մի հատ բառ կարագա չպցնի, ապ չպցրի ես, բարի ճանապարհ չպցրեք ինչ ուզում եք, վաղը մյուս օր,
Ես էլ եթալու եմ կռվեմ։ Դուք էլի պահկվելու եք տունը խոհանոցում ու էլի կոմենտներում մարդկանց բան եք գրելու։ Նիկոլը էթա Տրոյայի ես իմ ով գա, մեկա այդ մարդուն, ասենք դուք մեծարելու եք, որտեղ դուք պաշտոնա, դուք թագավոր եք ուզում։ Ձեզ ազգ պետք չի, ձեզ թագավորա պետք, միապետը վճռեց, որտեղ դուք չեք ուզում մտածեք, որտեղ ձեզ պետքա ձեզ թելադրեն ու դուք անեք։ Այստեղից է խնդիրը գալիս։ Նիկոլականները մենք էլ ենք, բա որ կորցրել եք, խիչ եք ուզում դրա համար պայքարեք։ Ընդհանրապես մարդը, որ ինչ-որ բան կորցնում է, պայքարում է, որ հետ բերի, իսկ դուք չեք պայքարում։ Ու այն մարդիկ, ովքեր գրում են կորցրել ենք, բայց մենք չենք ուզում պայքարենք ու չենք էլ պայքարե, դա գրելու բարոյական իրավունք չունեն։ Պայքարեք ուրեմն ձեր հայրենիքի համար։ Բոլոր նրանք, ովքեր սիրում են այս հողն ու ջուրը, այս հայրենիքը, պայքարեք այս հայրենիքի համար։ Պայքարեք հայրենիքի համար, մի գրեք ընձի, դու սխալ ես, պայքարի քո ձևով, ես սենց եմ պայքարում, որպեսզի վաղը իմ հայրենիքը հզորանա, իմ հողերը իմը լինի, իմը, քոնն էլ միևնույն ժամանակ, որտեղ դու էլ ես հայ, որտեղ դու էլ ես այդ հողերի վրա ապրում, որտեղ այն վաղ որ Արցախը կար, որ ձեր Նիկոլը թվում էր Արցախը Հայաստանը, սաղդ գոռում եք այո, բայց ինչ եղավ հիմա, որ էլ այդ Արցախը Հայաստան չի։ Պահի տակ փոխվեցիք, որտեղ ձեր քաղաքական տվարը փոխեց ձեր կարծիքը կամ իր Արցախի հարցի շուրջ։ Այդ չեք դուք, որը նույնպես քաղաքական սխալ էր։ Մեկ ազգ, երկու պետությունից հետո Թուրքիան իր զորքերը արդեն ակնհայտ մտցրեց պատերազմի մեջ։ Գիտեք խի, որտեղ ինքն է ասեց մեկ ազգ, երկու պետություն։ Բխի չեք էտի նկատում, որ չեք տենում։ Չեք տնում նիկոլականներ, որ դուք ինձ որ վիրավորում եք, մեկ էլ ադրբեջանցիք են կոմենտներում ինձ վիրավորում։ Երևի դժվար է տեսնելը, դա իրականությունն է, իսկ դուք իրականությունը չեք ուզում տեսնել, որտեղ իրականության մեջ ձեր քաղաքական ղեկավարը ընդամենը այս ամեն ինչի շարունակությունն է։ Նիկոլ վարչապետ, ընտրություններ թող լինի, թող արդար ամեն ինչ լինի, մուկուչան չլինի, գնա ընտրի Նիկոլ վարչապետ, կարաս էտաս թուրք, կարաս էտաս դաժե Ալիևին դու ընտրես, իմ պրոբլեմը չի դա, դա դեմոկրատիայի ինչպես լավ, այնպես էլ վատ կողմերից է, ես մեղավոր չեմ, բայց սա է իրականությունը, սա այն իրականությունն է, որում մենք ապրում ենք, ու ես պարտավոր չեմ, ձեր ինչ-որ աբսուրդ գրած բաների համար պատասխան տամ, ես այսօր միտումնավոր ուղիղ եթեր եմ մտել հենց ամեն մեկիդ հետ անհապտապես զրուցելու, ես հենց հիմա շատ ուժեղ ցավեր ունեմ, ոտս էլա ցավում, գլուխս էլա ցավում, բայց ես մտել եմ ամեն մեկիդ հետ անհապտապես զրուցելու, ես մտել եմ ձեր հետ խոսալու, ես ֆիզիկապես ունակ չեմ լինի, դուրս գամ փողոցը բոլորի հետ խոսեմ, բայց 21-րդ դարը ինձ տվել այդ հնարավորությունը, որ ես բոլորիդ հետ կարենամ զրուցեմ, բոլորիդ հետ լինեմ, բոլորիդ հնարավորինս կարդամ ընդհանուր գաղափարները, լսեմ, տեսնեմ, որովհետև դուք իմ ազգն եք, ու ինչքան էլ նիկոլականն եք, քոչանականն եք, սերժականն եք, դուք իմ ազգն եք, ու ես ձեզ կյանքում չեմ վիրավորի, որովհետև դուք իմ ազգի անբաժանելի ինչ-որ հատվածն եք, ձեզ խաբել են, ձեզ հատուկ տենց պահել են, որ դուք տենց լինեք, դուք մեղավոր չեք, մեղավոր ենք բոլորս, որ դեռ չենք կարողանում այս թնջրուկից, այս դժոխքային իրականությունից դուրս գանք ու իսկական իրականություն գանք, այո գալու ենք, բայց ես վստահ եմ, մենք հաղթելու ենք, որտեղ հաղթելու է հայը, ես ոչ մեկիդ նիկոլական լինելու համար երբևիցե չեմ դատապարտի, բայց նիկոլական լինելով վիրավորել դիմացինին ու չտեսնել ճշմարտությունը, դա շատ սխալ է, այդտեղից է ձեր խնդիրը գալի, դուք ինչ բարոյական իրավունք ունեք ինձ վիրավորեք, ով է ձեզ այդ բարոյական իրավունքը տվել կոմենտների մեկին վիրավորել, ընդհանրապես ով է ձեզ այդ իրավունքը տվել, բոլոր այն մարդկանց ում մոտ այսքան հարգանք ունեմ, խնդրում եմ, մեկնաբանություններում նույնիսկ երբ որ ինձ վիրավորում են, ընդամենը մտեք առանց վիրավորանք փորձեք բացատրել, որ չի կարելի մարդուն վիրավորել, որտեվ սա ճանապարհ չի, այո երկրի ղեկավարը դավաճանություն արե, այո ինքը ապուշ է, որ իր խոսքերն էլ չի հիշում, դա որակավորումներ են, դավաճանությունը դա պրոցես է, որը ինքը արել է, ապուշը դա անուշադիր մարդն է, որը չէ հիշում ինչ է հաչացել երեք օրինակ, սա այնա ինչ որ կա, ես ես եմ ինչ որ կամ,
փողի համար չեմ ծախվելու։ Նիկոլը պաշտոն, ասենք, հաստատ վարչության անդամի համար լիքը տենց ճշմարտություններ մի կողմ չեմ դնելու։ Մարդկային հատկանիշներ կան, դրանով ձևավորում է իրականությունը, դրանով է ձևավորվում պետական մենտալիտետը, ազգային ուրվագիծը, այդ է ճշմարտությունը։ Ես ամեն ինչ անելու եմ, որ վաղը մենք կրկին հաղթանակենք, դառնանք ավելի հզոր, անպարտելի, Սփյուռք Հայաստան, այս միասնությունը իսկական բռունցք դառնա։ Ոչ թե այսօր Armenian Fond-ը եսի ինչ է կարել, սաղ Սփյուռքը նողկում է։ Որոշ տականքներ վեշերը այն մարդիկ, որ ուղարկել էին, որ գալ հասներ առաջնագից լափել եք, մարսպետների պատվալներից եք հանել, ձեր կանանիքի համապատասխան տեղերից։ Մեկ գրելը դավաճանը դու ես, լսի ցավը տանեմ, գայր կողքս կայներ կռվեր, եթե ես դավաճանն եմ, կռվեր իմ կեսիչ, արա իմ 10%-ով կռվեր, այսօր դու ինչ բարոյական իրավունք ունես իս դավաճան անվանես, ես կարամ իմ ազգին մենակ պաշտեմ ու իր համար պայքարեմ ու կարամ ազգին դավաճանեմ կամ չդավաճանեմ։ Ոսմը դավաճանես, անասուն էլի, մարդ իշքան իմբիցիլ, արեք այդ հարցի մասին խոսենք, իշքան իմբիցիլ պտի լինի, այն մարդուն գրի դավաճան, ով գնացել է պատերազմին մասնակցել է, վիրավորվել է ու իմ մարտական ուղին էլ բոլորիդ համար պարզ բաց կարակեթակ իմանաք ինչեր եմ արել, ինչ օպերացիաներ եմ ղեկավարել, որտեղ եմ կռվել, մարդիկ սաղեն ու կփաստեն, չեմ պատմելու երբեք ինչեր եմ արել։ Բայց եթե ես դավաճան եմ, ուրեմն դու եսիմ ինչ ես օրինակ այդ գրողը։ Իմասս ջղայլոցը սոմալիկ ադրբեջանցիքի հետ նստած մի քանի հատ հայ այսս մատները թափ, հայ իմաստը։ Դրանով դու լավ մարդ դառար, դրանով դու հայրենասեր դառար, թե Նիկոլասեր դառար։ Հայրենիքը եւ Նիկոլը տարբեր բաներ են, տարանջատեք դրանք, սիրեք հայրենիքը։ Վերջում մեկը բոլորս էլ հասկանալու ենք Նիկոլովը։ Ստեղ գիտեք հիմա ինչ հոյակապ մարդիկ կան այս մեկնաբանությունների մեջ, որ նայում ես, զգում ես, այս մարդը ամեն ինչ պատրաստ է տա հանուն այս հայրենիքի։ Տենում ես երիտասարդ աղջիկներ, որ ես հիանում եմ այդ աղջիկների տեսակով։ Ես պատերազմի ժամանակ այնքան նամակներ եմ ստացել, որ աղջիկները ասում էին գանք առաջնագիծ։ Այդ տեսակը հաղթելու է, այս սերունդը հաղթելու է։ Եմ 60-ից կանանք կան, որ իրանք մի անգամ Նիկոլին հավատացել են, ուրիշ շանս չունեն, ասում են դե լավ, հիմա մեզնից հետո թեկուս կրակ։ Ասում են դե հիմա թոշակս թուրքերի հետ սահմանը բացենք 5000 լինի, մատ օրսարև գոնե շաբաթը մեկ կոֆե խմենք։ Թե երեխեքը արդեն թուրքերը ոնց կկոտորեն այս երեխեքին։ Վավշե իրանց համար մեկ է։ Մենք թուրքերի հետ չենք ուզում ապրենք։ Մենք ուզում ենք մեր ազգի հետ, մենք մեր ազգով հզորանանք, մեր հայրենիքը հետ բերենք։ Արեք դրա մասին խոսանք, ինչ արել Նիկոլը։ Կռվից հետո մենակ 6 ամսվա եսի միջ ու 2 ամիս անցել է ու էլի ոչի բան։ Որտեվ Նիկոլը մեկա մուտիլով չի կա։ Ինքը պետք չի ինչ որ մեկը պետք չի գա ապացուցի, որ սա սութասան է։ Ինքը ամեն օր դա ապացուցում է։ Առավոտը զարթնում է, սկսում է ստերից։ Ու պրոֆեսիոնալ, սա մենակ Նիկոլը այդքան ուղեղ չունի, սա ծրագիր է, որը իրագործվում է։ Իրագործվում է ԼՏՊ-ից սկսած։ Ու ինչի մասին է խոսքը գնում։ Ինչի մասին ենք ընդհանրապես մենք մտածում, ինչի մասին ենք երազում։ Մարդիկ կան ասում, այնպես երիտասարդ տղեկ են մտնում գրում են մենք հայրենասեր ենք, բան, պետք է թուրքերի հետ սահմանը բացենք, որ դզվենք, բան, բա որ հայրենասեր եք, տղեկ ջան, ձեր ցավը տանեմ, ձեր հոգուն ղուրբան, բխի պատերազմին չեկաք մասնակցեիք։ Կամ Նիկոլ Փաշինյանի այդ լիքը կողմնակիցները, որ եկան, բայց Արցախ չհասան։ Կանգնեցին Գորիսում, Մեղրիում, Իջևանում, Նոյեմբերյանում։ Այդ ոնց տենց եղավ, տղեկ։ Լիքը մարդկանց պետքա արդարության համար իրավունք չունեմ։ Իրանց մոբիլիզացիայի ժամանակ շատ ուժեղ կամավոր տղեկ, ովքեր պատրաստ էին հայրենիքի համար կանգնեին, հատուկ մոբիլիզացիոն հրամանով իրանց տարան այն տեղերով ու հետո պատ տրիբունալ կդնեիք, չէ՞ որ այդ մարդիկ թողեին այդ դիրքը այդայն Արցախ։ Այստեղ է խնդիրը, որ տարակ իսկական լիքը ես վայնկամատ չեմ մտե։ Ես գնացել եմ Արցախ, որտեվ գիտեի, որ իմ գլխին է տենց մի բան կսարքեք։ Հիմա էլ ամեն ձև հիմա մեր խնդիրներ եք ստեղծում, որտեվ ես գնացել եմ։ Ու շատ ճշմարտություններ գիտեմ ձեր մասին։ Ու այդ ճշմարտությունների դատական որոշումներին եմ ես հասնելու։ Ես ասում եմ,
Ես այն մարդն եմ լինելու, որ ձեր 32 տարվա ծրագիրը դատապարտման process-ի ժամանակ կլնելու եմ։ Ես Սիլվա Կապուտիկյանի նման չեմ ասում, թեկուզ այն աշխարհից կտեսնեմ, ես այս աշխարհից հասնելու եմ դրան։ Դատապարտելու ենք, դատելու ենք, ռազմական տրիբունալով անցնելու ենք, մեր հողերն էլ հետ ենք բերելու։ Նիկոլ ախորժակիդ քացախ, ինչքան ուզում ես սենց էշեշ դուս տուր, Շուշին դեդ ոնց էր հայկական եւ այլն։ Մեկը մենք դիվանագիտորեն ապացուցելու ենք, որ դա մերն է ու հետ ենք բերելու։ Ինչքան էլ դիվանագիտական աբսուրդներ անեք, ձեր սաղի բառած քաղաքականությունը իսպար ոչինչ ենք ճանաչելու։ Իսպար։ Սա ուշադիր ակաժների տողարեք, ու այդ միջազգային ձեր պարտներին ասեք, որ Հայաստանում կան կոնկրետ միջազգային քաղաքականությունից հասկացող, իրավական նորմատիվներից հասկացող մարդիկ, ովքեր իսպար ձեր ամբողջ վարած դիվանագիտական տականք կուրսը զրոյացնելու են։ Ու սա ճշմարտությունն է, ու մենք հասնելու ենք մեր երազանքի Հայաստանին։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ, Նիկոլը չի ուղղվելու, Սերժը չի ուղղվելու, Քոչյանը չի ուղղվելու, մենք պիտի ուղղվենք, ազգը պիտի ուղղվի ու հասկանա ինչ ա ուզում։ Մենք պիտի կառուցենք։ Նիկոլը մենակ կքանդի, այն մեկը կքանդի, չի կարելի անհատի վրա հույսներս դնել։ Ես ասեցի, պատասխանեմ կարևորագույն հարցին, որի համար սկսել եմ այս զրույցս։ Պետք է ազգը որոշի այդ մի հոգուն, ոչ թե մի հոգուն, այլ այն 100 հոգուն, ովքեր պետք է այդ մի հոգուն կառավարեն։ Սա է ճշմարտությունը։ Մի հոգի, ասում ում ես տեսնում, ոչ մեկին չեմ տեսնում։ Տեսնում եմ տենց մի 100 հոգի ազգային մտածելակերպով շատ խելացի մարդիկ, ովքեր պետք է կազմեն ազգային ժողով, իրանց որոշումով ընտրվի վարչապետ, հաստատ ոչ ես, որտեղ լուստրացիա պետք է Հայաստանում լինի, բոլորին զրկել պետական պաշտոնի զբաղեցնելու իրավունքից, Նիկոլից մինչև ԼՏՊ, բոլորին ովքեր եղել են։ Դրանից հետո մի հատ շատ խելացի մարդու դրվի երկրի ղեկավար, որից հետո պետք է կառուցվի կառավարություն, ոչ թե որ ինքը այս կուսակցության կամ այն կուսակցության ներկայացուցիչն է, այլ կոնկրետ մասնագետ է, ոչ թե մակունցը, արա, սաղ կյանք դեբիլ դուս տվեց, ուղարկում եք Ամերիկայի հետ էլ այսօր պրոբլեմներ ստեղծեք մեզի, ու դու գիժ չեք։ Մարինա Պողոսյանը շատ լավ գրե, դրի խճոյին է տարեք մշակույթի նախարար, հոյակապ գրած բաներ, հիաց այդ, ճիշտ, օրինակ գրագետ առաջ էր կարել, Նիկոլ խիչ ես լսում, դրի խճոյին դիր մշակույթի, կամ կրթության գիտության դիր, դրի խճոջան կոդեմ բան չունեմ վաբշե ախպերս։ Սիրելի հայրենակիցներ, ձեր ցավը տանեմ, խնդրում եմ, արեք իրականությանը նայենք, եթե իմ ասածների մեջ ինչ-որ բանը ձեր սրտով չի, գրեք հակափաստարկ, ոչ թե մտեք գրեք, դու ես դավաճանը, լավ, ձեզ կարող է թուրքերի համար դավաճան եմ մի այլ տիպի, տերորիստ եմ, դաժե հայտարարել են իրանք։ Այ էդ է իրականությունը, սիրելի հայրենակիցներ, ես ասում եմ այն իրականությունը, որում ես եմ ապրում, այն իրականությունը, որում դուք եք ապրում, այն իրականությունը, որում մենք ենք ապրում։ Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո եմ ձեզ մաղթում ու լիքը մտածելու երեկո։ Իմ ընկերներ, խնդրում եմ ձեզ էլ այս ուղիղ եթերը այն հնարավորինս խմբերով ամեն տեղով տարածեք, թող բոլորը իրենց կյանքից, չգիտեմ ինչքան տևեց այս խոսակցությունը, վերևը կգրեմ, որ ամեն մեկը մտնելուց իմանա, որ այդքան պիտի լսի։ Տարածեք, թող գոնե կարող է ինչ-որ բան աշխատի։ Ես հույս ունեմ, որ լավ անելու, վստահ եմ չնայած, բայց այս պահին, որ լավ լինի, ավելի լավ կլինի։ Լավ եղեք, ես մեկա չեմ նեղվելու, ինչ ուզում եք գրեք, մեկա իմ համար մեկա, որ տենց լն շատ վաղուց արդեն չվել էի տակ երկրներ, իմ համար շատ լավ իմ մասնագիտությունով ապրում եմ, մասնագիտություններովս մեկով, բայց այն է իրականությունը, որ ես ուզում եմ, որ մեր համար լավ լինի, բոլորիս համար լավ լինի, որտեղ ես հայրենիքից դուրս ես կյանք չունեմ, անիմաստ եմ համարում Հայաստանից դուրս ամենալավ կյանքը, ինձ ես հողի ամեն մի շունչը, ամեն մի թիլզը կյանք է տալի ու յուրաքանչյուրը տա տենց։ Ես գիտեք մեր Սփյուռքի հայրենակիցներին ինչ եմ մենակ ցանկանում հետ գալ Հայաստան ու լավ ապրենք իրար հետ։ Այ էդ է հայությունը։ Ես միշտ նեղվում եմ, որ ունենք Սփյուռք,
Իմ համար այդ ամենացավոտ թեմաներից մեկն է։ Բայց այսօր այս փյուրքի հետ համախմբված մենք նոր հզոր ուժ ենք դառնալու։ Ռուսը կխանգարի բան, տես ձեր կոմենտները абսուրդիզմի ժանրից ինձ вообще հետաքրքիր չեն։ Ու երբևիցե ուշադրություն չեմ դարձրել։ Փորձում եք մանիպուլյացիոն գործիքներ օգտագործել։ Իմ վրա մանիպուլյացիաները չեն աշխատում։ Եթե ես էմոցիոնալ եմ, ուրեմն ես պետք է այդ պահին էմոցիոնալ ունեմ։ Եթե ես խոսում եմ էմոցիաներով, ուրեմն ճիշտ է այդ պահին էմոցիաներով խոսելն է։ Ես շատ պրագմատիկ մարդ եմ։ Բայց առանց էմոցիա հայը հայ չի։ Հայը պիտի միշտ իր էմոցիաներով ապրի, որտեվ խելքը էմոցիան պետք է իրար հետ լինի։ Եթե դուք չեք էլ հասկացել էմոցիայի ու խելքի գաղտնիք բանաձևը, ինչ ասեմ։ Սիրում եմ ձեզ, իմ ազգ, վստահ եմ, մեզանից հզոր ազգ չկա։ Մեզ այսօր փորձում են հրամցնել իբրև թե մենք չենք կարա կռվենք եւ այլն, դրանք սաղ ստեր են, որոնք պարզվելու է, բայց մենք այսօր պետք է հզորանանք։ Ծրագրեր անենք, միասին արարենք, հզորացնենք։ Սիրում եմ բոլորից, ելի հայրենակիցներ, Նիկոլականներ ձեզ եմ սիրում, Քոշյանականներ ձեզ եմ սիրում, Սերժականներ ձեզ եմ սիրում։ Դուք պրոստը խաբված մարդիկ եք, ինչի մասին չգիտեք։ Բարի երեկո ձեզ, ելի հայրենակիցներ։